Շնորհակալություն շատ համեղ հյուրասիրության համար։ Բիզնեսը, որ մենք վերցրել ենք, ինքը, որ ասեմ, շատ լավ վիճակում էր, չէ։ Շատ երկար ջանք ու եռանդի շնորհիվ մենք հասանք մեր ուզածին։ Իսկ այդ ձեռքի շնորհքը որտեղից է ձեզ եկել։ Չէ՞ որ ռեստորանում աշխատելով ձեռքի շնորհք չես ձեռք բերում, եթե խոհանոցում չես։ Վերցրել եմ այն ինչ որ ինձ է, ես շատ իմպրովիզներ եմ անում, Մերի ջան, շատ։ Չկա մի հատ ռեցեպտ, որ ես պատրաստեմ ոնց որ ինքը կա։ Տղաս այնքան շատ է սիրում, որ մի օր գիշերը պարկած քնացնում եմ, երգում է Happy birthday kebab։ Լավներ։ Ու ինչ որ մեկը մտնի, ոտս այթակի։ Այդ արդեն չեմ ուզում ասեմ ինչեր Դե բայց կլինի։ այդ շատ հայտնի սարքոցի է։ Մեր հաճախորդների 99%-ը օտարազգ է։ Մենք հայերի հետ շատ քիչ ենք աշխատում։ Իսկ ձեր առօրյան ինչպես է սկսվում։ Օրինակ առավոտյան ամուսինը գնում է առևտրի, հա։ Հիմնականում միասին ենք գնում։ Էլի միասին։ Էլի Այս միասին ենք գնում։ հաղորդման անունը դնելու եմ միասին։ Մեր բիզնեսի շեշտադրումը հենց դրված է թարմի վրա։ Թարմ եւ որակով, ամենակարևորը։ Պատի վրա օծ կա, արհեստական օծ է։ Ուրեմն ասում եմ, այս դեկոր կնոջը ով է դրել էս։ Այ իսկական։ Ասում եմ ամուսնուս գաղափարն է։ Ես կմնամ Burbank, Սակոն կգնա Հոլիվուդ։ Բայց այդպես կառանձնանակ։ Դե հետո ես կփակեմ, կգնամ Հոլիվուդ։ Չէ, ես համաձայն չեմ։ Լավներ։ Արդեն աշխատում է, չէ՞, ինչու որոշեցիք բացում անել հանդիսավոր, գեղեցիկ, հյուրերով, հյուրասիրությամբ։ Դե աշխատում էինք, բայց վերանորոգում չէինք արել։ Օգոստոսի 12-ին իմ ծննդյան օրը ես հրավիրված էի, բայց ասացի չեմ կարող գնալ։ Այո։ Ողջույն եւ բարի գալուստ Menu AM, ես Մերի Մակարյանն եմ, սա մեր հերթական ոդքասթի հերթական էպիզոդն է։ Ընկերներ, այսօր ունեմ բավականին հետաքրքիր հյուր, ով ներկայացնելու է իր ստեղծածը, իհարկե ամուսնու հետ միասին են ստեղծել, համահիմնադիրն է Sella Cafe-ի, որը գտնվում է Burbank-ում, իդեպ նորաբաց է եւ առաջարկում է համեղ հրաշալի ուտելիքներ եւ ամենակարևորը ջերմ մթնոլորտ։ Ամալիա Իմ տաղավարում է արդեն ողջույն։ Ողջույն Մերի ջան։ Ինչպե՞ս եք։ Լավ ենք, ուրախ եմ գտնվել ձեր տաղավարում։ Ես էլ շատ ուրախ եմ, որ ես խոսելու եմ մի թեմայից, որի մասին գաղափար եմ կազմել օրեր առաջ, այցելելով ձեզ մոտ։ Առհասարակ ուզում եմ, որպեսզի դա ավանդույթ դառնա ու այն ռեստորան ներկայացնող մարդիկ, ովքեր որ ինձ հյուր են լինելու, փոքրիկ այց լինի, որպեսզի ես հասկանամ ինչի մասին է խոսքը, հավատացեք, դա ձեզ ավելի է պետք։ Մենք ընտանիքով էինք ձեզ մոտ, շնորհակալություն շատ համեղ հյուրասիրության համար, հատկապես քաղցրները, որը ձեր ձեռքով տնական պատրաստված է ու անմոռանալի սուրճը։ Ճիշտ է, իրականում հա։ Իհարկե երեխաները տղաս հատկապես սպասում էր քեբաբին, որովհետև շատ է սիրում, այնքան շատ է սիրում, որ մի օր տեսնեմ գիշերը պարկած քնացնում եմ, երգում է Happy birthday kebab։ Լավներ։ Այնպես որ երեխեքն էլ վայելեցին, մենք փադիոյում էինք նստած դրսի բացօթյա հատվածում եւ ուզում եմ որպեսզի հերթով, այսպես շարքով, կարգով խոսենք այն ամենի մասին, ինչով որ դուք այսօր զբաղվում եք Միացյալ Նահանգներում։ Մենք ստեղծեցինք մեր բիզնեսը, Մերի ջան, զրոյից կարելի է ասել, կհասկանան այն մարդիկ, ովքեր արել են դա։ Սկսեցինք աշխատել։ Ինչ է նշանակում զրոյից սկսեցինք։ Որովհետև բիզնեսը, որ մենք վերցրել ենք, ինքը, որ ասեմ, շատ լավ վիճակում էր, չէ։ Չեմ էլ ուզում ասեմ շատ վատ վիճակում էր, ճիշտ չի հնչի իմ կողմից, ուղղակի փորձեցինք ոտքի կանգնացնել, փորձեցինք քայլել առաջ։ Նախ մինչև վերցնելը բիզնեսը, դուք գիտեմ, որ շատ երկար տարիների փորձ ունեք այդ ոլորտում, աշխատել եք շատ ու շատ ռեստորաններում, դեռ Հայաստանից սկսած։ Ինչպիսին էր ձեր կյանքը Հայաստանում, այդ միջավայրում։ 20 եւ ավել տարիների ռեստորատոր եմ, Մերի ջան, աշխատել եմ երկար տարիներ տարբեր ռեստորաններում, եղել եմ տնօրեն, մենեջեր, փոխտնօրեն, ամեն ինչը բնականon
հունով անցնում էր, մինչև որ տեղափոխվեցինք ԱՄՆ։ Իսկ Հայաստանի ձեր ընկերները հիմա ձեզ կնայեն, ձեր տարիները կհիշեն ու կասեն Ամալիա, էս ուր գնաց հասավ։ Դա իրականությունը, ճիշտ է։ Ճիշտ է։ Բարևենք բոլորին։ Բարևենք։ Որտեվ ընդհանուր ընկերներ էլ ունենք։ Այո, շատ եմ սիրում բոլորիդ, շատ եմ կարոտում բոլորիդ, հուսով եմ մոտ ապագայում կհանդիպենք։ Այդ բազան փորձը հավաքելով եկաք հասակ Միացյալ Նահանգներ, ելի աշխատում եք ռեստորանային ոլորտում։ Այո։ Մեկ էլ մի օր հանկարծ որոշեցիք, որ դուք պիտի ձերը ստեղծեք։ Նպատակներ կային եւ քայլարքար հասանք մեր նպատակին։ Ձեր ամուսնու հետ եք բացել Այո։ կաֆեն, նա համահիմնադիրն է եւ ձեր մոտ գտնված ժամանակահատվածում ես շատ ուշադիր հետևում էի ձեզ ու դուք անընդհատ խոսքի մեջ ասում եք, որ իմ ամուսինը նա ինձ լրացնում է, մեկս մյուսին լրացնում ենք եւ հիշում եմ մի երկու անգամ, երբ դուրը բացվում էր, դուք երկուսով սենց հավասար գլուխները տեսպես էիք անում, որպեսզի տեսնեիք ով է գալիս, այնքան կարևոր դետալներ են, որոնք որ ես վերցրել եմ այսօրվա համարի դեպ, ում գաղափարներ ստեղծել ձեր սեփականը։ Գաղափարը իմն էր, միշտ ես եմ ոնց որ ուզել հրահրել, որ անենք, ունենանք, մերը բացենք, բայց ամուսինս էլ էր սիրում այս բիզնեսը, մենք միասին փորձեցինք ունենալ մերը ու շատ երկար ջանքու եռանդի շնորհիվ մենք հասանք մեր ուզածին։ Ինչպես եղավ, մի օր եկավ տուն կամ դուք ինչպես անդադ ասում էիք, Սարգիս է ձեր ամուսնանը, Սարգիս, արի մի բան անենք, էլի մի բան վերցնենք, այստեղ տեղ եմ տեսել, ինչպես է լինում այդ։ Երկար ժամանակ փնտրում էինք, տարբեր տեղեր, տարբեր օբյեկտներ նայում էինք։ Ու ոնց որ ամեն անգամ ինչ որ մի բան կար, որ դուր չէր գալի, ինչ որ մի բան կար, որ չէր ստացվում, այս մի տարբերակը համ սիրեցինք, համ մեզ դուր եկավ ու փորձեցինք աշխատել։ Աշխատեցինք, վերցրեցինք։ Իսկ օրինակ, եթե համեմատեք Հայաստանի ձեր աշխատած տարիները, այդ փորձը եւ այստեղի նույն բիզնես, նույն ոլորտը, հա, որոնք են տարբերությունները, դժվարությունները, կամ գուցե հեշտ բաներ կան այստեղ ավելի։ Չէ, տարբեր է, իրականում շատ տարբեր է։ Այստեղ ամեն ինչն է տարբեր, բայց որպես այդպիսին աշխատանք մատուցում, հաճախորդ, կարծում եմ նույնն է։ Ուղղակի ամեն մարդ մի տեսակի է, մեր հաճախորդների 99%-ը օտարազգ է։ Մենք հայերի հետ շատ քիչ ենք աշխատում։ Ու օտարազգը ինքը իրանով, չգիտեմ, իրանք էլ ունեն քիմք, իրանք էլ են պահանջում, իրանք շատ ուզում են, որ առողջ սնվեն։ Իսկ ով է ասում, որ իրենք չունեն քիմք։ Դե ասում են օտարազգը մի քիչ ավելի, դե իրանք այդքան չեն հասկանում ուտելիքից, դե իրանք այդքան մեր հայերի մեջ կա տենց կարծրատիպ, բայց իրականում իրանք շատ լավ են հասկանում ինչ ուտեն ու որն ուտեն, ու որն է իրանք քիմքին ավելի հարմար։ Իսկ ինչ են շատ սիրում ուտել ձեզ մոտ։ Ուտում են ամեն ինչ, մերը մեդիթերիան խոհանոց է, հավել են սիրում, օտարազգը հավին ավելի շատ է գնում, քան ամեն ինչ ուտում են, հավ, խորոված, տավար։ Չէ, որ մենյուի մեջ որ մի ուտելիքն է, որ միշտ պատվիրում են։ Անցյալ օրը տղաներ կային նստած, ասացիք, որ ամեն անգամ գալիս են այդ նույն ուտելիքի հետ։ Հավի խորովածն է ուտում, հա։ Այդ տղան միշտ իրանք պատվիրում են հավի խորոված շատը, բայց այնպես չի, որ բոլորը անխտիր։ Տարբեր մարդիկ, տարբեր ոնց որ ցանկություններ, տարբեր ուտելիքներ են սիրում։ Չէ, տարբեր են։ Ամբողջն էլ վաճառվում է, բայց հավի խորովածը մի քիչ ավելի շատ։ Իսկ մենյուն ինչպես կազմվեց։ Մենյուի մեջ մենք շատ փոփոխություններ ենք արել, փոխել ենք ամբողջը, Այսինքն փոխել եք, որովհետև նախորդ մենյուն եք վերցրել։ Կար բաներ նախորդ մենյուից, բայց մենք շատ փոխեցինք, ամբողջը նորացրեցինք, մենք հիմա դրել ենք անունով crunchy shawarma, որը ես շատ սիրեցի։ Դուք շատ եք սիրել դա, հա։ Crunchy shawarma-ն ինքը չորահացի կա, ավելի ոնց որ չոր բանով, եփվում է մաղալում, ինքը շատ համեղ բան է։ Բայց ինչ են անում, ավելի երկար են պահում կրակի վրա։ Մաղալում է եփվում, հա, ոչ թե երկար, այլ ավելի ոնց որ մինչև չորանա հացը։ Հացը լրիվ եփվի, խորովածի նման հաց է դառնում, այդ նմանատիպ։ Եվ սոուսներն էլ դուք եք պատրաստում ձեր ձեռքով, ամբողջ սոուսները օրական պատրաստում ենք, օրական, չենք պահում ինչ որ մնացած բան, ամբողջը թարմ, մեր բիզնեսի շեշտադրումը հենց դրված է թարմի վրա։
թարմ եւ որակով, ամենակարևորը։ Դուք դա հասկացել եք այս տարիների ընթացքում, որ հաճախորդին չես կարող ոչինչով զարմացնել, բացի այն, որ պիտի տաս թարմ ուտելիք, որ հետ գա։ Այո, թարմ ուտելիք, հաճելի մթնոլորտ, լավ վերաբերմունք, դա շատ կարևոր է։ Այսպես թռնում ենք այստեղից այնտեղ, բայց ուզում եմ, որ այդ օրվա մասին պատմեք, ոնց եկաք, ոնց գտաք, նախ ասացիք, որ դուք սիրել եք այդ փողոցը, իդեպ ասեմ, որ Sela Cafe-ն գտնվում է Burbank քաղաքում, որ փողոց Magnolia Hollywood Way փողոցի վրա։ Ինչպես գտաք տարածքը, ոնց գնացիք, ոնց հասկացաք, որ սա է, նայեցիք իրար, չգիտեմ, աչքով արեցիք, ասացիք, վերջ կվերցնենք, ոնց որոշեցիք, որ պիտի վերանորոգեք։ Նայեցինք, հավանեցինք տարածքը, իհարկե հետո տանը քննարկումներ ունեցանք, քննարկեցինք, հասանք այն կետին, որ արդեն մենք պետքա վերցնենք։ Մի խոսքով բիզնես առնելուց հետո սկսեցինք աշխատել։ Աշխատում էինք ու օր-օրի, որ ասեմ անկեղծ ամենասկզբում վաստակել ենք մտածորվանից երևի օրական $300։ Ու սենց օրականով նայում ենք, ասում ենք, էս ոնց հասանց։ Ու մի քանի ամսում, փառք Աստծո իհարկե, մենք հասանք, չեմ հասել այնտեղ, որ ես ասում եմ բավական է, չէ։ Դեռ ունենք աճելու, բարձրանալու, շատ ավելին հասնելու տեղեր։ Վերցնելուց հետո սկսեցինք աշխատել, աշխատեցինք մոտ մի քանի ամիս, երևի 4-5 ամիս, 6 ամիս ու որոշեցինք, որ վերանորոգում անենք։ Վերանորոգում արեցինք։ Մինչև վերանորոգումը աշխատել է։ Անպայման։ Սկսեցինք փոփոխել, սկսեցինք վերանորոգում ու վերանորոգման հետ միասին հավատացեք աշխատել ենք, չենք փակել անգամ 1 ժամ օբյեկտը։ Համ աշխատել ենք, համ վերանորոգում ենք արել։ Դա շատ դժվար բան է, նամանավանդ ծննդի բնագավառում, նամանավանդ ընդհանրապես բոլոր տեղերում է, որ համ աշխատես, համ ոնց որ վերանորոգում անես, դա շատ բարդ բան է։ Բայց մենք արեցինք, վերջացրեցինք, ամսի 12-ին բացում ենք կազմակերպում։ Օգոստոսի 12-ին իմ ծննդյան օրը, ես հրավիրված էի, բայց ասացի չեմ կարող գնալ։ Այո, շատ վատ։ Չէ, շատ լավ է, որ դուք բացում այդ օրն եք անում, դա իսկապես լավ օր է։ Կուզեի, որ դու էլ ներկա լինեիր, Մերի ջան։ Ինչ եք անելու բացմանը, եւ ինչու որոշեցիք, արդեն աշխատում է, չէ՞, ինչու որոշեցիք բացում անել հանդիսավոր, գեղեցիկ, հյուրերով, հյուրասիրությամբ։ Դե աշխատում էինք, բայց վերանորոգում չէինք արել։ Վերանորոգումից հետո արդեն փոփոխեցինք, քանի որ վերջացրեցինք վերանորոգումը, նոր ենք վերջացրել, որոշեցինք, որ բացումն ունենանք ու համ մեր հայկական շուկայում, համ օտարազգի շուկայում փորձեցինք արդեն մենք ցույց տանք այն ինչ որ մենք ունենք, այն ինչ որ ունենք տնականա, այն ինչ որ ունենք ձեռքի պատրաստածն է մեր, մենք ունենք աշխատողներ, բայց ելի խոհանոցի մեջտեղում մենք ենք կանգնում։ Խոհանոցի մեջտեղում կանգնում եք դուք եւ ձեր ամուսինը։ Այո։ Մեր գալու ժամանակ դուք հենց այնտեղից դուրս եկաք, մեզ դիմավորեցիք։ Երկուսով ամեն օր խոհանոցում ճաշ եք պատրաստում, այսպես ասած։ Ինքը մանգալի դիմաց է, դուք աղցաններ, ուտելիքներ, խմորեղեններ, տորթեր, սուրճ, այո։ Իսկ այդ ձեռքի շնորհքը որտեղից է ձեզ եկել։ Չէ՞ որ ռեստորանում աշխատելով ձեռքի շնորհք չես ձեռք բերում, եթե խոհանոցում չես։ Այդ ճիշտ է, իհարկե, չգիտեմ, սիրում եմ։ Խոհանոցը սիրել եմ, երևի փոքրուց սիրել եմ, սովորել եմ, անդադ ուշադրություն եմ դարձրել խոհարարների աշխատանքին։ Վերցրել եմ այն ինչ որ ինձ է, ես շատ իմպրովիզներ եմ անում, Մերի ջան, շատ։ Չկա մի հատ ռեցեպտ, որ ես պատրաստեմ ոնց որ ինքը կա։ Պարտադիր փոփոխություն եմ անում։ Իսկ ով է առաջինը փորձում։ Նախ ես եմ փորձում, որ ինձ դուր գա, հետո ամուսինս։ Վստահ եմ սիրում է ոնց եք պատրաստում։ Սիրում է, իհարկե սիրում է։ Իսկ օրինակ առավոտից երեկո նույն տարածքում լինելը, հետո գնալ տուն էլի նույն տարածքում լինելը, ձեզ չի խանգարում հարաբերությունների մեջ։ Իրականում շատ դժվար է, ասում եմ, որտեղ որ ամուսինները աշխատում են, շատ դժվար է, բայց հավատացեք, մենք չունենք նման խնդիր։ Մենք շատ սիրով ենք, իհարկե ունենք։ Չէ, մենք շատ սիրով ենք։
Հենց սկզբից մինչև վերջ գալիս ենք աշխատանքի նույն ձևի, գնում ենք տուն նույն ձևի։ Մենք խնդիրներ գրեթե չենք ունենում։ Իսկ ո՞րն է պատճառը, որ չեք ունենում եւ ո՞րն է պատճառը, որ մարդիկ ունենում են, օրինակ, գուցե դուք դեպքեր լսած կլինեք։ Ես օրինակ շատ եմ լսել։ Ես էլ եմ շատ լսել, որ միասին աշխատանքը ասում են միշտ դժվար է ու ճիշտ չի, որ ամուսիններով միտեղ աշխատեն, բայց մենք չունենք այդպես խնդիր, մենք փորձում ենք իրար հասկանալ։ Տեսեք ինչ եք անում, ասեք գուցե մեկը լսի ձեզ, ասի, օ, ես էլ գնամ այսօր սենց։ Տեսեք դուք ասեցիք, չէ, աշխատանքի մեջ մենք իրար լրացնում ենք։ Թեկուզ վերանորոգումը, թեկուզ էփելը, թեկուզ ինչ որ մի բան թխելը, մենք իրար ամեն հարցում ռեստորանի մեջ լրացնում ենք։ Ու դրա հետ մեկտեղ էլ մենք իրար հասկանում ենք։ Այս շատ կարևոր բան է իրար հասկանալը ճիշտ։ Այսինքն ոչ մի հատուկ բան չկա, որ դուք տանը նստած առավոտյան գրում եք, այ այսօր սենց պիտի անեմ, որ չկռվեմ հետը կամ սրա վրա պիտի չներվայնանամ, Ամալիա ուշադիր եղի։ Նման բան չկա։ Ամեն ինչ գալիս է ինքնըստինքյան։ Իսկ գիտեք դա որտեղից է։ Սիրուց։ Այո, իրականում տենց է, դուք ճիշտ եք։ Եթե կա սեր, կա հանդուրժողականություն, կա հասկացվածություն, կա փողզիչում, որն ամենակարևորն է։ Շատ ճիշտ եք։ Այո։ Այնպես որ փոքրիկ խորհուրդ ինձնից ու Ամալիայից, ես իհարկե բիզնես չեմ վարում, բայց պակաս բիզնես տանը չեմ վարում, այսպես ասած։ Կարևոր է, իհարկե կարևոր գործոն է։ Քաղցած ես, դե արի հասկանանք, թե ինչ ենք անում։ Ուշադիր։ Մենյու AM-ը հավաքել է հայերին պատկանող բոլոր լավագույն ռեստորանները մեկ վայրում։ Ստուգիր ռեստորանի վարկանիշը, նայիր մենյուն եւ նկարները, նույնիսկ ընթրիք կարող ես պատվիրել։ Ցանկանում ես փայտի կրակով պատրաստված խորոված, թարմ թխված լավաշ կամ քաղցր ինչ-որ մի բան, Մենյու AM-ը քեզ կօգնի գտնել ինչ փնտրում ես։ menuam.com Քեզ ծանոթ համերը մեր ռեստորաններից։ Ասացիք ընթացքում, որ նաև այսքանով չեք բավարարվում ու ստեղծելու եք երկրորդ location-ը։ Այո, հենց հիմա այդ աշխատանքների մեջ ենք, հենց հիմա արդեն քննարկումների մեջ ենք։ Հուսով եմ շատ մոտ ապագայում երկրորդը կբացենք արդեն։ Էլի նույն անվամբ, տարածքային երևի ուրիշ տեղ, բայց ոնց է Հոլիվուդում ենք փորձում, Հոլիվուդում ենք փորձում, այնտեղ ենք նախատեսում երկրորդ location-ը ու պետքա հասցնելը ես կմնամ Burbank, Սակոն կգնա Հոլիվուդ։ Բայց այնպես կառանձնանա։ Դե հետո ես կփակեմ, կգնամ Հոլիվուդ։ Չէ, ես համաձայն չեմ։ Լավն էր։ Ուրիշ տարբերակ չունենք։ Ես իհարկե ուզում եմ, որ դուք շատ ունենաք location-ներ, տարածքներ, բայց այդպես դուք կբաժանվեք։ Իրականում հա, տենց կունենանք մի քանի ժամ, որ միասին չենք լինի, բայց փակելուց հետո, որ ես կփակեմ, արդեն կմիանամ իրան, այդ մի քանի ժամ էլի միասին կաշխատենք, նոր կգնանք տուն։ Խնդրում եմ ինձ անպայման տեղյակ կպահեք, հա, հետագա ձեր ամեն ինչի մասին։ Անպայման, Մերի ջան, անպայման։ Ուշադիր կհետևեմ։ Նստած էինք բացօթյա հատվածում, որ շատ գեղեցիկ էր պատրաստված, ամբողջովին կանաչով, նույնիսկ քննարկում էիք, որ շոքի համար ուզում եք ցնցուղներ տեղադրել, բայց չի ստացվել, ինչ որ մի խոսքով ես նկատեցի, որ դուք այսպես սրտացավ ամեն ինչ ուզում եք անեք, որպեսզի հաճախորդներին գոհացնեք, ոչ միայն ուտելիքի, այլ այդ կոմֆորտը ապահովելու եւ այլն եւ այլն։ Այ ում միտքն է սարքել այդ դրսի հատվածը, հետո նաև իմացա, որ ուզում եք հուկայի համար նախատեսված վայր անեք, կիսելով parking-ը, տալով հուկայի նախատեսված վայրին, այդ մտորումները, այդ որ նստած իրար հետ, այ կարող է սենց մի բան անեք։ Ո՞նց է անցնում ձեր օրը, ձեր առօրյան։ Այդ ամուսնուս գաղափարներն անկեղծ ասած, ամբողջությամբ ինքն է, սենց միակընթարթ նայում, այսից դնենք ստեղ, էսի վերենք, սենց վերանորոգենք, էս անենք, այն անենք, ինքը շատ այդ կողմից, ես դրա համար եմ ասում, մենք իրար լրացնում ենք։ Աշխատանքի մեջ, ընդհանուր օբյեկտի ամեն ինչի մեջ մենք երկուսով ենք։ Տենց մի բան չկա, որ ես մտածեմ սա անեմ, ինքը չի իմանա կամ ինքը մտածի էս մեկն անեմ, ինքը չի իմանա։ Մենք իրար միասին ենք ամեն հարցում։ Ամալիա, օրենքի հետ կապված երկու երկրների համեմատությամբ, որտեղ է ավելի հեշտ աշխատելը ու ինչ որ մի բան ձեռք բերել է, այստեղ թե Հայաստանում։ Հայաստանում։ Ինչու, որտեղ ծանոթներ կան, կապեր կան, թե ծանոթները, կապերը, քո ծննդավայրն է։ Դա քո երկիրն է, քո քաղաքն է։ Մեր մոտ չկա այն օրենքները, որ շատ բարդ է, հավատացեք Մերի ջան։ Այստեղ շատ բարդ է։ Օրինակ ինչ բարդության եք դուք հանդիպել։
Փառք Աստծո դեռ չեմ հանդիպել, Աստված տա չհանդիպեմ, այլ այստեղ այնպես է, որ դու կարող ես մաքրես հատակը, օրինակ եմ վերում զուտ շատ, ու ինչ որ մեկը մտնի, ոտը սայթակի։ Այդ արդեն չեմ ուզում ասեմ ինչեր կլինի։ Բայց այդ շատ հայտնի սարքոցի է։ Կան հաշմանդամների հետ կապված։ Կարա հաշմանդամ մոտենա, դու չունենաս իր համար նստելու տեղ կամ ունենաս շատ կոմֆորտ չլինի իր համար, ինքը գնա ու քեզ ոնց որ քո վրա մեծ բողոք ներկայացնի։ Մինչև անգամ քո օբյեկտը պատրաստ է փակվելուն արդեն։ Հայաստանում նման բան չկա։ Դե Հայաստանում նման բան չկա, մի քիչ ավելի ուրիշ ձև է, մարդիկ ուրիշ մտածելակերպով են, մի քիչ ավելի առողջ մտածելակերպով են։ Այստեղ մենակ փող ստանանք, փող քաշենք, փող ունենանք։ Բայց եթե նայում ես ուրիշ կողմից, եթե դա իմ ասած սարքոցին չի, ապա եթե գալիս է հաշմանդամը ու իր համար կոմֆորտ չէ նստել այդտեղ, դա մի տեսակ մարդու իրավունքների խախտում է։ Եվ ճիշտ է, որ նախատեսված լինի իրենց համար հատուկ տեղ։ Բայց Հայաստանում ինչ չկա այդ հարգանքը, չկա այդ օրենքը, այդ իրավունքների պաշտպանությունը։ Իհարկե կա հարգանքն է, կա օրենքն է, կա, ես չեմ հանդիպել, որ չհարգվեն ինչ որ մարդիկ սայլակով կամ ինչ որ մի բան, բայց այստեղ իրանք նայում են ուրիշ ձև։ Մենք իրականում ստեղծել ենք ամբողջ այդ պայմանները մեր վերանորոգման ժամանակ, որ իրանք ունեն ամեն տեղ իրանց նստելու տեղներ, կանգնելու, ինչ որ ունեն իրանք անելու, մենք այդ ամեն ինչը ստեղծել ենք իրանց համար։ Հուսով եմ չենք ունենա բողոքներ։ Ձեր ամենասիրելի ուտեստը, որ պատրաստում եք ամեն օր ու չեք հոգնում։ Մեր ռեստորանի մենյուի ամեն ինչը կարող եմ ամեն օր պատրաստել ու չհոգնել, բայց դրա հետ մեկտեղ ես միս սիրող չեմ, ես մսակեր չեմ։ Դրա համար ես ավելի շատ սիրում եմ սալատների կողմը։ Աղցանները ինձ ավելի հետաքրքիր են։ Ես գիտեք, աղցանները ավելի մեծ սիրով եմ ուտում, հատկապես եթե լավ են պատրաստված լինում։ Միանշանակ։ Ու դե ամենակարևորը թարմ, աղցանների թարմությունը շատ կարևոր է։ Շատ կարևոր։ Օրինակ հաջորդ օրը նույն աղցանը պետք չի մատուցել։ Երբեք հաջորդ օրը չէ, մի քանի ժամ հետո անգամ չես կարող։ Դա պատրաստելուց հետո 1-1.5 ժամ հետո էլ մատուցվելու չի, անգամ 30-40 րոպե հետո չես մատուցի։ Իսկ ձեր առօրյան ինչպես է սկսվում? Օրինակ առավոտյան ամուսինը գնում է առևտրի, հա։ Հիմնականում միասին ենք գնում։ Էլի միասին։ Էլի միասին ենք։ Այս հաղորդման անուն դնելու եմ միասին։ Լավն էր։ Միասին են գնում հիմնականում, շատ հազվադեպ է ստացվում, որ միասին չեն գնում, կարող է ինքը ասենք գործի ժամին դուրս գա, ինչ որ մի բանի պակաս ունենանք առևտուրանի գա, բայց մեծ առևտուրները հիմնական միասին են։ Իսկ հետո դուք ինչքան ժամանակ եք խոհանոցում անցկացնում, որպեսզի պատրաստեք այդ ամբողջ մենյուի մեջի ուտելիքները։ Դե ամբողջ մենյուի մեջի ուտելիքները մենք այնպես ենք անում, որ ամբողջը թարմ գնա։ Դա նախապես պատրաստած կողքի ինչ որ մի բան չունենք։ Այն ինչը որ առավոտյան քանի ժամ եք տրամադրում, որ սարքեք այդ ուտելիքները, վերջացնեք, ասեք վերջ էս ազատ է։ Մինչև լանչի ժամը ամբողջը պատրաստ է։ Իսկ նախաճաշի ժամին մենք ունենք կրուասաններ, որ մենք տեղում ենք պատրաստում, ես եմ պատրաստում կրուասանները։ Ինքը ցենց մեծ կրուասաններ է, օրական թխվում է, սարքած։ Եթե, այսինքն արդեն հաճախորդի ցանկությունով, ինչ որ կուզի մեջը բեկոնով կամ քաղցրով, ինչ որ մի բան, որ ուզում են, արդեն այդ ըստ հաճախորդի ցանկության, ըստ մենյուի պարունակության։ Խմիչքները, սուրճերը, էլի ձեր հորինված։ Ես եմ։ Դուք եք արել։ Այո։ Սուրճերը ես եմ հորինել, հենց հիմա նախապատրաստում ենք ավելի ուրիշ հետաքրքիր, ավելի լավ բաներ ենք ունենալու, տեսականին մեծացնելու ենք։ Քայլ առ քայլ կհասնենք ամեն ինչի։ Ամենակա մի բան, որ դուք զգացել եք այս աշխատանքի ընթացքում արդեն այստեղ Ուսելայի հետ, կամ հաճախորդներից եք հասկացել, որ մի բան պիտի փոխեք, մի բան պիտի ավելացնեք, այ ոնց է այդ գաղափարը գալիս։ Հա, իհարկե, հենց հիմա մենք պատրաստում ենք մենյուն նորից թարմացնելու ու փոփոխություններ ունենք մենյուի մեջ, համ ավելացնելու, համ պակասացնելու։ Նայում ենք ըստ մեր հաճախորդների ցանկության, ըստ պատվերների քանակի, որ ուտելիքը ինչքան է պատվիրվում կամ չէ։ Այսինքն մեր հաճախորդը ինչի ցանկություն ունի, ինչ ուտելու ավելի շատ։ Նման ձևով ենք առաջնորդվում հիմնականում ու փոփոխություններ ենք անում։ Խոսեցիք ներսում տիրող մթնոլորտից, ջերմությունից։ Ես գիտեմ, որ դա շատ կարևոր է։
Դա էլ եք դուք ապահովում, այսինքն Իհարկե։ մոտենում եք հաճախորդներին, հիմնականում օտարազգ, ինչպես ասացիք, իդեպ լեզուն դրա պատճառով լավ բացվել է, ինչպես նաև ասացիք։ Իհարկե։ Առանց դրա չի լինի, հաճախորդը սիրում է օտարազգ, թե հայ, սիրում է մոտեցում, վերաբերմունք, լավ աուրա, շատ կարևոր է։ Մենք էլ որ ինչ որ միտեղ գնում ենք, մենք էլ ենք չէ ուզում մեզ լավ վերաբերվեն, մոտենան, հարցնեն, չգիտեմ, ձեզ դուր եկավ կամ չեկավ։ Չէ, ես գրեթե ամեն հաճախորդի հետ շփվում եմ։ Գրեթե ամեն հաճախորդի հետ։ Ինչն են հավանե, ինչն են ավելի քիչ, ինչն էր ավել, ինչն էր պակաս, հաճախորդի կարծիքը շատ կարևոր է իմ համար։ Ամալա, այս ամեն ինչի մեջ թվում է թե ձեզ համար, ձեր կյանքի համար, երկուսիդ համար ժամանակ չի մնում։ Մեկնում եք հանգստի կամ չգիտեմ, մի քանի ժամ ձեզ տրամադրեք, օրինակ քշեք օվկիանոս, հետ գաք։ Մեկնում ենք իրականում, հիմա ավելի քիչ քան առաջ, բայց չէ, փորձում ենք հանգստանալ։ Ձեր ամուսինը ասաց մի օր առաջարկ է արել ձեզ, անկողինները բերենք այստեղ։ Այդ վերանորոգման շրջանում։ Մեկը առավոտ շուտ գալու ենք, էլի ինչի ենք գնում։ Ուշ գնում ենք, շուտ գալիս։ Ձեր շունն էլ կար, այնտեղ միասին։ Ինքը ուրիշ է։ Ինքը ինձ ուժ է տալիս։ Շունը։ Այո։ Անկեղծ եմ ասում, ինքը ինձ ուժ է տալի աշխատելու մեջ, չգիտեմ, ապրելու մեջ, ես չեմ պատկերացնում տենց մի օր, որ ես կարող աչքերս բացեմ կամ պարկեմ քնելու, ինքը չլինի։ Ձեզ հետ է պարկում։ Իմ հետ։ Իսկ նվերը ամուսնուց էր, որը դուք այնքան էլ չէիք ուզում, շան մասին է խոսքը, ժողովուրդ, իրենք շուն են պահում, ու շունը իրենց համար առանձնահատուկ, իր համար առանձնահատուկ տեղ ունի, ես դա զգացի այցելելով իրենց մոտ եւ անդադ խոսքի մեջ աչքեր էսպես փայլում են։ Լավ նվեր է, չէ՞։ Շատ։ Դրանից ավելի լավ նվեր երևի չերել կարա լիներ, անկեղծ եմ ասում։ Ասում են, որ երբեմն կենթանին ու հատկապես շունը, որը հավատարիմ կենթանի է շատ, ավելի լավ է, քան ունենաս շուն տանը, քան մարդ ընկեր։ Դե չգիտեմ ոնց ասեմ, ինքը իմ համար ամեն ինչ է։ Ով ոնց է նայում դրան, կարող է հիմա մարդիկ լինեն, ասեն, «Էս ինչ է խոսում, չեմ հասկանում»։ Կարող առաջ ես էլ նման ձևով ասեի, բայց այսօր ես դա շատ լավ եմ հասկանում։ Այսինքն հասկանում եք այն, որ շունը երբեմն ավելի լավ է, քան մարդ ընկերը։ Ինքը իմ համար ամենալավ ընկերն է, իմ նեղ պահին է, լայն պահին է։ Իսկ եթե չի խոսում, ոնց եք իրար հասկանում։ Հավատացեք, հասկանում եմ։ Հասկանում եմ ինքը երբ է սոված, երբ է ծարավ, երբ է դուրս ուզում, ամբողջությամբ ես իրան լիարժեք լրիվ ընկալում եմ։ Տեսեք, թվում է թե դուք հասկանում եք, թվում է չէ, հասկանում եք իրեն, տալիս եք իր ուզածը, բայց այն ինչ որ դուք վերցնում եք, դա ինչ է։ Դուք էլ պիտի չէ վերցնեք։ Սեր, հավատարմություն, նվիրվածություն։ Ինձ թվում է դրանից առավել չգիտեմ, էլ կլինի ինչ որ մի բան։ Պակաս կար ձեր մեջ դրա։ Չունեի պակասը, բայց սենց լրացավ ու ավելացավ։ Շատ լավ, ես գիտեմ, որ կենթանիներն առհասարակ տանը պահվող կամ ոչ տանը պահվող բակում, տան տարածքում շատ ահռելի մեծ աշխատանք են պահանջում, հոգատարություն, սեր, նվիրվածություն, այնպես որ ես տեսել եմ ձեր հոգատարությունը ու բոլոր կենթանասերներին էլ ասում եմ, որ ապրեք դուք, որ կարողանում եք ժամանակ տրամադրել, տալ այդ սերը ու ստանալ։ Այո։ Երեխայի նման խնամք եմ պահանջում։ Պատվերների երուզերի պատճառով հայտնվել եք դժգոհության կիզակետում, խուսափեք քաոսից։ Ordersco POS-ի դեպքում խոսքը շատ լուծումների մասին չէ, այլ ճիշտ լուծումների։ Կառավարեք պատվերներն ու մենյուները, վճարումներն ու մարքեթինգը, առաքումը եւ ավելին բոլորը մեկ համակարգից։ Սահուն աշխատանք, արագ մատուցում, արագաճ։ Ordersco ձեր ռեստորանը նորագույն լուծումներով։ Զանգահարեք 855 510 70։ Ամալա, տարածքը ընտրելիս ինչն եք հաշվի առնում։ Օրինակ մարդկա ասում է parking-ն եմ հաշվի առնում, դիմացի, օրինակ ձեզ մոտ Սարգիսն ասաց, որ ծառ կա, տնկած, որը ձեզ խանգարում է ու տարածքը չի երևում, բայց դա ձեզ չխանգարեց, որպեսզի դուք վերցնեք տարածքը։ Իրականում չէ, ծառը խանգարող հանգամանք է, ամբողջը փակում է տարածքը։ Բայց չէ, չխանգարեց, որովհետև մտածում ենք ծառը շատ հին է, ուշ թե շուտ արդեն կգան սիթից իրան կհանեն։ Կարծում ենք տենց։ Սպասում ենք այդ օրվան, չգիտեմ։
Իսկ parking-ը Parking ունենք, մենք հենց parking ունենք մեր սրճարանի յետևի հատվածում, բացի դրանից էլ կողքի բանկի parking-ներն էլ կա, որ մենք ունենք այդ հնարավորությունը օգտագործելու այո։ ձեր ամենալավ օրը հիշում եք։ Ամենալավ օրը ամեն երջանիկ ապրած օր ինձ թվում է ամենալավ օրն է։ Օրինակ, մի օր ասեք, որ դուք երջանիկ եք եղել։ Ես ամուսնուս հետ գրեթե ամեն օր եմ երջանիկ եղել ու ամեն օր եմ երջանիկ։ Չհաշված հանգամանքներ, դժվարություններ, շատ դժվար ճանապարհով ենք անցել, բայց փառք Աստծո։ Այսօր ես ունեմ այն, ինչ որ ունեմ։ 3 բան, որ ետ եք նայում ու պիտի չանեիք։ Ուզում եք անկեղծ։ Ուրիշ տարբերակ չկա։ Եթե չհասնեի Ամերիկա, այսինքն եթե չգայի այստեղ, ուրիշ ձև կդասավորվեր, կապրեի իմ երկրում, կաշխատեի այնտեղ, ոնց որ այսքան երկար տարիներ աշխատել եմ եւ ապրել եմ։ Բայց դուք փոփոխություն ուզում էիք այնտեղ լինելով ու լավ ապրելով։ Տղաս էր ուզում։ Տղասա ինձ բերել էս երկիր։ Դուք ինչ էիք ուզում։ Ես լավ էի ինձ զգում, ինձ կոմֆորտ էր ամեն ինչ։ Բայց քանի որ ես իրան չէի ուզում մենակ թողնեի, որ ինքը մենակ այդ ճանապարհը անցներ, մենք միասին եկանք։ Հասկացա։ Լավ, դա մեկ բան, երկրորդը բարձր չենք ասել, որ Սարգիսը չլսի, իբր չենք ասել։ Այդ առաջին, երկրորդը մի հատ ուրիշ տարբերակ էինք սրանից առաջ նայել, էդ էլ կվերցնեի։ Երկուսը իրար, հա։ Հա, էդ էլ կվերցնեի, որովհետև մենք չվերցրեցինք ու փոշմանել։ Ես փոշմանեցի, հետո Սաքոն փոշմանեց, բայց արդեն ուշ էր, վաճառվել էր։ Լավ, նորը կգա։ Եթե բիզնեսի շրջանակներում։ Իսկ երրորդը Եթե գուչից չունենայի, միապաղաղ կլիներ իմ կյանքը։ նույն բանն է, ուրիշ գուչի կունենայի։ Չէ, ուզում, իրան եմ ուզում։ Իրան եք հենց։ Մենակ իրան։ Հենց դրանով էլ, գիտեք, տարբերվում է, այդ քանի միջից ես հենց քեզ եմ սիրում։ Այո։ Պարզ պատասխան։ Այո։ Ինչքան մարդկություն կա, չէ՞, բայց դու այդ միլիոնի միջից մեկին ես սիրում։ Տենց է։ Այո, այդ ճիշտ է։ Ամալիա, ես ուզում եմ մաղթել ձեզ օգոստոսի 12-ին, իհարկե չգիտեմ այս ծրագիրը երբ կգնա եթեր արդեն, բայց հիմա այսպես ուղակի մարդկային ուզում եմ, որ իսկապես ձեր բացումը շատ շռնդալից լինի, սպասված հյուրերը, այն ամեն ինչ որ դուք ուզում եք այդ օրվա համար լինի ու դա ձեզ ճանապարհ տա դեպի այն կյանքը, որ դուք երազել եք ձեր նորաստեղծ Sella Cafe-ի համար։ Շնորհակալ եմ շատ Մերիջան ամեն ինչի համար։ Ուրախ կլինեմ եթերից դուրս թե ուզենամ ձեզ տեսնեմ այդ օրը մեր սրճարանում, թեկուզ մի քանի րոպեով այցելեք, բայց որ ձեր ծնունդն է, չեմ կարա, ինչ ասեմ։ Տեսնենք ինչ կարող ենք անել։ Իդեպ իրենց սրճարանում պատի վրա օծ կա, արհեստական օծ է։ Ուրեմն ասում եմ, այս դեկոր կնոջը ով է դրել այստեղ։ Իսկական։ Ասում եմ ամուսնուս գաղափարն է։ Իդեպ բավականին հետաքրքիր ու երեխաներին գրավող։ Մենք ունենում ենք շատ ընտանիքներ եկող, ընտանիքներով երեխաների հետ։ Այո, կարող եք ավելացնել, դեկոր կինը երբեք շատ չի լինում։ Լավն էր, կարա լինի։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ, մաղթում եմ եւս մեկ անգամ հաջողություն, իսկ դուք բարեկամներ, եթե դեռ չգիտեք Sella Cafe-ի մասին, ապա այս զրույցից հաստատ կիմանաք ու կհետաքրքրվեք, այցելեք այնտեղ 12-ին օգոստոսի բացումն է։ Իսկ ես ձեզ մաղթում եմ հաջողություն ու թող ձեր կյանքում կենթանի օծերը միայն գալարվեն ձեր գլխին կամ որտեղ ուզում եք, չգիտեմ, մարդկային օծերը, չէ, կենթանի միայն շուն թերևս, ես շուն եմ սիրում։ Ես էլ, կապիկել եմ սիրում, բայց շուն շատ ավելի։ Կարող է կապիկ պահեք միան։ Սաքոն այդ էլ էր ասում, բայց ես հրաժարվել եմ, իրանք շատ դժվար են, շատ։ Եթե հանկարծ ինքը քեզ սիրեց կամ մի բան ու դու տունը թողեց իրան մենակ գնացիր, ինքը կքանդի ամբողջ։ Դե ասում եմ, էլի կենթանի պահելը դա շատ բարդ բան է։ Մենք մեր զրույցը կենթանիների մասին շարունակենք արդեն առանց ձեզ, մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք։